2013 թվականի նոյեմբերի 27-ին Չարենցավանի TV2 փոստային բաժանմունքում Միկին ծանոթ էր ստանում Ֆրանսիայից, բայց ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցներն արդեն գիտեին, որ ծանոթում թաքնված բան կա։ Ըստ ձևակերպումների ծանոթն ուղարկվել էր Ժորա Ոսկանյանի կնոջ Մորանունով, որը սակայն ստացել էր կինը։ Ծանոթում բացառապես կանացի պարագաներ էին։ Մարմնի քսուքի միջից խուզարկությամբ հայտնաբերվեց 300 հապսու բուտեքս, որոնք պարունակում են առանձնապես խոշոր չափերի 2.4 գրամ բուպրենորֆին տեսակի թմրամիջոց։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ Ժորա Ոսկանյանին թմրամիջոց ուղարկել էր Ֆրանսիան բնակվող վերջինիս ընկեր Woman Arama։ Ուսումնասիրելով Ժորա Ոսկանյանի հանցավոր և ընկերական կապերի շրջանակը, հայտնաբերվեց Արամ անունով մի անձնավորություն, որը դեռևս 2012 թվականի օգոստոս ամսից մեկնել էր հանրապետությունից և բնակություն հաստատել Ֆրանսիայի հանրապետության Լիմոժ քաղաքում, որի հետ Ժորա Ոսկանյանը ծանոթ էր հերթական անգամ քրեակատարողական հիմնարկում պատիժ կրելու ժամանակներից։ Ժորա Ոսկանյանի թեման փակելու համար նշենք, որ նրա մասով քննությունն արդեն մտել է դատական փուլ, իսկ նրան Ֆրանսիայից թմրամիջոց ուղարկողը Արամ Նազարյանն էր, 1956 թվականին ծնված, նախկինում 6 անգամ դատապարտված, այդ թվում գողության, ավազակային հարձակման, անձի առևանգման ու շորտման համար։ Մինչ վերոհիշալ բացահայտումը նույն 2013 թվականի նոյեմբերի սկզբին կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և ոստիկանության մեծամորի բաժնի աշխատակիցների համագործակցության արդյունքում բացահայտվել էր ևս մեկ նմանատիպ դեպք, դարձյալ կապված Սուբուտեքսի հետ։ Նախորդ դեպքի հետքերով գնացող իրավապահները պարզում են, որ այս անգամ էլ խառն է Արամ Նազարյանի մատը։ Արամ Նազարյանն գտնվելով Ֆրանսիայում 2013 թվականի նոյեմբերի ամսին կապ է հաստատել և պայմանավորվել Սևան քրեակատարողական հիմնարկում պատիժ կրող մի դատապարտյալի հետ և ձեռք բերել և վերջինիս իրացրել 289 հատ Սուբուտեք տեսակի դեղահաբ։ Դատապարտյալը իր եղբոր Միքել Ղանդիլյանի օժանդակությամբ նշված դեղահաբերից 46 դեղահաբը իրացրել է այլ անձանց, իսկ 243 դեղահաբը մեր կողմից հայտնաբերվել և արգրավվել է։ Չնայած որոշակի դժվարությանը, պայմանավորված Արամ Նազարյանի Ֆրանսիայում գտնվելու հանգամանքով, ոստիկաններին հաջողվում է վերահսկել նրա հանցավոր կապերը Հայաստանի հետ և շուտով լինում է նոր բացահայտում։ Մեր օպերատիվ տեսադաշտում հայտնվեց Երևան քաղաքի բնակիչ Արմեն Աղաբաբյանը, որը Արամ Նազարյանի հետ ծանոթ էր դեռևս Հայաստանում եղած ժամանակներից։ Տեղեկություն ստացվեց, որ Արամ Նազարյանը 2014 թվականի հունվար-փետրվար ամիսներին Սուբուտեք տեսակի դեղահաբեր է ուղարկել Արմեն Աղաբաբյանին վերջինիս կողմից այլ մեկ այլ անձի փոխանցելու նպատակով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2014 թվականի փետրվարին Արմեն Աղաբաբյանը բերման ենթարկվեց ոստիկանության նորնորքի բաժին։ Մեկ այլ անձը արդիկ քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող Արման Բեգլարյանն էր, որի հետ Արամ Նազարյանի ծանոթությունը նույնպես կապված է կալանավայրերի հետ։ 2014 թվականի փետրվարի 9-ին ոստիկանների անլուր հսկողության պայմաններում տեղի ունենում Բեգլարյանի ուղարկած անձի և Արմեն Աղաբաբյանի հանդիպումը։ Թմրամիջոցի փոխանցումը կանխվում է, իսկ Աղաբաբյանի անձնական խուզարկությամբ հայտնաբերվում և արգրավվում է 45 հապ Սուբուտեքս։ 2014 թվականի փետրվարի 18-ին նախաքննական մարմինը որոշում է կայացնում Արամ Նազարյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով որպես մեղադրյալ ներգրավելու մասին, խափանման միջոց է ընտրվում կալանավորումը, նրա նկատմամբ հայտարարվում է հետախուզում, և քանի որ Նազարյանը գտնվում էր արտերկրում, գործին միջամտում է Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոն։ 2014 թվականի ապրիլի 29-ին ստացվել էին Արամ Վոլոդյայի Նազարյանի նկատմամբ Հ քրեական օրենսգրքի 266 հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի և 215 հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով միջազգային հետախուզում հայտարարելու վերաբերյալ նյութերը։ Նյութերը ստանալուց հետո մեր կողմից անմիջապես հայտարարվել էր միջազգային հետախուզում և զուգահեռաբար ձեռնարկվել էին համապատասխան միջոցառումներ վերջինիս հայտնաբերելու ուղղությամբ։
ՀՀ համագործակցություններ Հայաստանի ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության հմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունից նաև Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյից ստացված տեղեկություններն իմի են վերվում համեմատվում ենթարկվում վերլուծության ստացված տեղեկություններով Արամ Նազարյանը շարունակում էր բնակվել Ֆրանսիայի Լիմոժ քաղաքում ճշտվում են նաև այլ տվյալներ 2014 թվականի հունիսի 1-ին ողջ տեղեկատվությունը փոխանցվում է Ֆրանսիայում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյին։ Ֆրանսիայի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում 2014 թվականի հոկտեմբերի 5-ին Արամ Նազարյանը հայտնաբերվել եւ ձերբակալվել էր։ Հիշալ տեղեկատվությունը մեր կողմից փոխանցվել էր հետախուզումը նախաձեռնողին եւ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությանը արտահանձման գործընթացը նախաձեռնելու նպատակով։ Վերջապես այս տարվա սեպտեմբերի 7-ին Ֆրանսիայում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյից ստացվում է տեղեկատվություն, համաձայն որի այդ երկրի իրավասու մարմինները հաստատել են Արամ Նազարյանի արտահանձնումը Հայաստանի իրավապահներին։ 2015 թվականի սեպտեմբերի 26-ին Արամ Նազարյանը տեղափոխվում է Հայաստան Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Երկարատև բացակայությունից հետո Արամ Նազարյանը վերջապես վերադառնում է, ինքնակամ չէր գալիս, բերում էին։ Շատերի նման մեկնել էր, բայց իրեն պահել քչերի նման։ Կապը չէր կտրել հայրենիքից, բայց արտերկրում փող վաստակելու եւ շատերի նման մեր հանրապետություն եկող տրանսֆերտների մեջ իր ներդրումն ունենալու փոխարեն կապն օգտագործում էր սեփական շահերի համար, միջոցների մեջ խտրություն չդնելով, իսկ միջոցները հանցավոր էին։ Հարկ է նշել, որ Արամ Նազարյանը հիշալ հանցագործություն կատարել էր Ֆրանսիայի Հանրապետությունում և վերջին տարիների ընթացքում սա առաջին դեպքն է, երբ Ֆրանսիայից արտահանձնում է իրականացվում թմրանյութերի ապօրինի շրջանառության փաստով Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից հետախուզվող անձ։ Առաջինն է, բայց հարկ եղած դեպքում վերջինը չի լինի։